Ողջույն, առաջին դրատվականը շարունակում է աշխատանք արտահերթ ռեժիմով։ Ադրբեջանը հոկտեմբերի 12-ի լույս 13-ի գիշերը շարունակել է թիրախավորել Արցախի խաղաղ բնակավայրերը։ Ադրբեջանը շարունակել է ռմբակոծել Արցախը խախտելով մարդասիրական նպատակով հոկտեմբերի 10-ին հայտարարված հրադադարի պահպանման ռեժիմը։ Գիշերը թիրախավորվել են քաղաքացիական օբյեկտներ, թշնամու նշանառության տակ են եղել նաև մասնավորապես Ասկերանը, Մարտունին և Մարտակերտը։ Այժմ ուղիղ տեսակապով միացել ենք Արցախ, զրուցելու ենք Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանի հետ։ Բարի օր, պարոն Բեգլարյան, նախ կխնդրեմ ներկայացնել մեզ թվերով արտահայտված տվյալները։ Արցախում քաղաքացիական բնակչության շրջանում զոհերի, վիրավորների և մասնավորապես նաև վիրավորների վիճակի մասին տեղեկություններ։ Մինչև հոկտեմբերի 12-ը ներառյալ Արցախում քաղաքացիական բնակչության շրջանում մենք արձանագրել ենք 31 զոհ և 106 վիրավոր։ Սակայն հաշվի առնելով տարբեր հանգամանքներ և նաև կոնկրետ հատվածներում տեղի ունեցող մարտական գործողությունները, մենք որոշակի տեղեկություններ ունենք նախնական, որ կարող են զոհերի թիվը մի փոքր ավելին լինել, բայց այս պահին, քանի որ հստակեցված տվյալներ չունենք, ավելին չենք ներկայացնում, դեռևս 31-ն է։ Վիրավորների մասով ասեմ, որ 31 զոհից 3-ը վիրավորներ են եղել սկզբից և վերջին օրերին հիվանդանոցում մահացել են, քանի որ նրանց վիճակը ծայրահեղ ծանր է եղել։ Այսինքն անմիջապես մահացել են 28 հոգի, 3-ը ավելի ուշ արդեն հիվանդանոցում։ Իսկ տեղեկություններ ունենք, թե նրանց շրջանում անչափահասների երեխաների թիվը կոնկրետ որքան է, վիրավորների և զոհվածների։ Զոհվածների մեջ 1 երեխա է 9 տարեկան երեխա, մոտ կեսը այս պահի մի քանի տվյալ կա ճշգրտում ենք, որպեսի հստակ թիվ ասեմ, բայց նույնիսկ կարող է կեսից ավելին 50-ից բարձր տարիքի են, և բավականին շատ են նրանց շրջանում 60-ից բարձր տարիքի, այսինքն տարեցանցինք են։ Վիրավորների շրջանում էլ երեխաներ կան, այս պահին հստակ թիվը ճշգրտելու կարիք կա, բայց մինիմում 4 երեխա վիրավորվել է։ Պարոն Բեգլարյան, Ադրբեջանի սանձազերծած պատերազմը և ադրբեջանական գործողություններն ուղեկցվում են հումանիտար իրավունքների տոտալ ոտնահարումներով, այդ թվում կյանքի իրավունքը, մարդկանց առողջության իրավունքը, տեղաշարժի իրավունքը, մարդիկ թիրախավորվում են Ադրբեջանի կողմից, խաղաղ բնակչությունը մասնավորապես կասետային զենքերով և այլն։ Կխնդրեմ խոսել մի ձեր միջազգային գործընկերների հետ այս մասով աշխատանքների մասին ու նաև կխնդրեմ անդրադառնալ նրան, թե Արցախի որպես միջազգային սուբյեկտի չճանաչված լինելը որքանով է խոչընդոտում ձեր աշխատանքին ձեր դրսի գործընկերների հետ։ Նախ նշեմ, որ մի քանի խողովակներով և մի քանի ֆորմատներով եմ ես միջազգային հանրությանը ներկայացնում այստեղ տեղի ունեցող իրավախախտումները, վայրագությունները։ Առաջին և գլխավոր ձևաչափը դա արտահերձ զեկույցներն են, որոնք հրապարակում ենք։ Առաջին և երկրորդ արտահերձ զեկույցները համապատասխան խողովակներով ես և տարբեր անձինք ու պետական մարմիններ ուղարկել են, ներկայացրել են միջազգային տարբեր կազմակերպությունների և որոշում ընդունողների։ Երկրորդ ձևաչափը լրատվամիջոցներն են, տարբեր միջազգային լրատվամիջոցների և տեղում և զանգերի միջոցով բազմաթիվ հարցազրույցներ եմ տվել և ներկայացնում եմ իրավիճակը։ Եվ հաջորդ ձևաչափը արդեն ուղիղ կապն է եղած իմ կապերով և տարբեր գործընկերների աջակցությամբ, տարբեր միջազգային կազմակերպությունների ներկայացնում եմ և ներկայացրել եմ ընթացիկ իրավիճակը, բայց դրանց ամեն ջանքերի, այսպես ասեմ, հիմքում ընկած է հենց մեր փաստահավաք առաքելության ընթացքում արձանագրված փաստերը և վերլուծությունը, որոնք արտացոլված են արտահերձ զեկույցներում։
Իսկ արձագանքի առումով ասեմ, որ ես ինքս բավարարված չեմ արձագանքներով, բավականին թույլ են արձագանքները, որոշ դեպքերում արհեստականորեն հավասարության նշան են դրվում Արցախի եւ Ադրբեջանի միջև, այն դեպքում երբ ակնհայտ են հանցագործությունների ծավալներն ու դիտավորությունը Ադրբեջանի կողմից, ես ամեն դեպքում ներկայացնում եմ տարբեր շրջանակների, շատ դեպքերում նրանք փակ զրույցներում կարող են ավելի ուղիղ կերպով արձանագրել, որ իրոք խնդիր կա, բաց կերպով արդեն պարիցետ եմ պահում արհեստական տեսանկյունից։ Չճանաչվածությունը Արցախի Հանրապետության ինքնի խոչընդոտ է և դա միշտ էլ եղել է խոչընդոտ մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից։ Ցավոք սրտի ասեմ, որ նույնիսկ պատերազմական իրավիճակում, երբ մարդկային կյանքերը, մարդկային առողջությունը շատ ավելի կարևոր է, քան ցանկացած քաղաքական շահ, նույնիսկ այդ պարագայում ոչ միայն միջազգային կազմակերպությունները, քաղաքական, այլ նաև միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները գլխավորապես զերծ են մնում Արցախ այցելելուց, տեղում փաստահավաք առաքելություն կատարելուց կամ հումանիտար աջակցություն ցուցաբերելուց, կան արդեն մի քանի բացառություններ, որոշակի տեղաշարժ դրական միտում կա, բայց ես ինքս բավարարված չեմ այդ միտումով։ Նշեմ, որ այս չճանաչվածությամբ պայմանավորված սահմանափակումները և դրանով պայմանավորված իմ ինստիտուցիոնալ կապերի սղությունը որոշ չափով փորձում ենք կոմպենսացնել նաև Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի կատարած աշխատանքի միջոցով։ Ես ինքս պարբերաբար պարոն Թաթոյանի հետ կապի մեջ եմ, ինքը ինձ հետ կապի մեջ է, ըստ կարիքի ես իրեն մատակարարում եմ փաստական տվյալներով, որպեսզի ինքն էլ և մեր փաստերը և նաև մեր զեկույցները իր խողովակներով ներկայացնի իր միջազգային գործընկերներին։ Պարոն Բեկլարյան, երբ ես Արցախում եմ, մեր նախորդ հանդիպման ժամանակ այս թեմային մենք եւս անդրադարձանք ձեր հիշատակած, երբ տարբեր միջազգային կառույցներ ելնելով Արցախի ճանաչված լինելու հանգամանքով, նաեւ հաշվի առնելով Ադրբեջանի գործոնը եւ այլն, խուսափում են որոշակի գործունեություն ծավալել Արցախի Հանրապետության տարածքում, բայց եթե մենք խոսում ենք մարդու հիմնարար իրավունքների մասին, որոնք անխտիր բոլորի համար են, անկախ տարածաշրջաններից, խոսքը մարդու եւ նրա իրավունքների մասին է, ինչպես են միջազգային այդ գործընկերները կամ կազմակերպությունները արձագանքում ինչպես են վերաբերվում կամ ինչպես են բացատրում? Անկեղծ ասեմ, չեն էլ բացատրում, ուղղակի ասում են այդպես է, մենք չենք կարող աշխատել ու վերջ։ Երբեմն լինում է մի փոքր ուղիղ տեքստով են ասում, հաշվի առնելով կամ չճանաչվածությունը կամ հաշվի առնելով ադրբեջանական հնարավոր ռեակցիան կամ ճնշումները, մենք չենք ուզում գլխացավանքի մեջ մտնել, բայց հիմնականում պարզապես լռում են, հիմնավորումներ չեն բերում, դա այն դեպքում, երբ հենց միջազգային իրավական բոլոր փաստաթղթերը ու մարդու իրավունքներին վերաբերող բոլոր հիմնական սկզբունքները, դրա մասին խոսում են, որ որևէ տարածքի, որևէ կարգավիճակ իրավական քաղաքական բնույթի չպետք է ազդի տվյալ տարածքում ապրող մարդու իրավունքների պաշտպանության վրա։ Այնինչ իրականությունը շատ տարբեր է և ցավոք սրտի ասեմ, դա տարբեր է ոչ միայն խաղաղ իրավիճակում, այլ առավել ևս պատերազմական իրավիճակում։ Դա նշանակում է, որ մենք շատ-շատ ավելի խոցելի ենք միայն ճանաչվածության պայմանավորված, քան եթե ճանաչված պետություն լիներ Ադրբեջանի հետ պատերազմական իրավիճակում։ Պարոն Բեկլարյան, դուք հիշատակեցիք Հայաստանի ձեր գործընկերոջ հետ աշխատանքների մասին, պարոն Թաթոյանը նաև նշել էր, որ ադրբեջանական կողմն է ակտիվ զեկույցներ ուղարկում տարբեր եվրոպական կառույցներ և միջազգային կազմակերպություններ, ու մասնավորապես այդ զեկույցներում տեղ են գտնում ապատեղեկատվություն կամ խեղաթյուրված ինֆորմացիա, և պարոն Թաթոյանը կարևորում էր դրանց հակադարձումը, այս ուղղությամբ ինչ աշխատանք է տարվում։ Ընդհանուր առմամբ, ըստ կարիքի իմ լիազորությունների շրջանակներում լինում է, որ հակադարձում ենք, բայց ես նպատակ չունեմ Ադրբեջանի մարդու իրավունքների հանձնակատարի հետ որևէ ձևով, այսպես ասեմ, մրցակցել կամ հակադարձել կամ բանավեճի մեջ մտնել հանրայինորեն, որովհետև նախ իրենց աշխատանքի որակը
Ցավոք սրտի ասեմ, որ բավարար չէ, շատ հաճախակի կեղծում են փաստերը եւ հետեւաբար վստահելիություն էլ չկա նրանց ներկայացրած փաստերի նկատմամբ։ Երբեմն նույնիսկ ակնհայտ կերպով են կեղծումները տեղի ունենում, բայց նորից ասեմ, որ ըստ կարիքի ես էլ պարոն Թաթոյանն էլ անդրադառնում ենք, ներկայացնում ենք, բայց այստեղ ավելի շատ հնարավորություններ ունի պարոն Թաթոյանը, քանի որ նույն միջազգային հարթակներում ինքը մեծ մուտք ունի ու կարող է որոշ չափով բալանսավորել Ադրբեջանի մարդու իրավունքների հանձնակատարի ներկայացրած կեղծիքները։ Պարոն Բեգլարյան, դուք օրերս խոսում էիք հումանիտար աղետի մասին, հիմա հումանիտար աղետը դադարեցնելու կամ աղետի ավելի մեծ մասշտաբներից խուսափելու միակ ճանապարհը Ադրբեջանի կողմից հրադադարի պահպանումն է։ Իրականում այո, քանի որ գլխավոր պատճառը հումանիտար աղետի Ադրբեջանի զինված ուժերի գործողություններն են, երբեմն նաև դիտավորյալ ու չտարբերակված գործողությունները քաղաքացիական բնակչության ու օբյեկտների հանդեպ։ Հետևաբար առ այսօր այդ վտանգները պահպանվում են, նույնիսկ ավելին ասեմ, որ հրադադարի պայմանավորվածության ուժի մեջ մտնելուց հետո էլ երբեմն նույնիսկ նորանոր դեպքեր են արձանագրվում ու նորանոր մեթոդաբանությամբ, եւ որևէ էական տարբերություն ես չեմ տեսնում նախքան հրադադարի պայմանավորվածությունը եւ դրանից հետո։ Ուստի պատերազմի դադարումը, հրադադարը պետք է լինի գլխավոր անհրաժեշտ պայմանը հումանիտար աղետի վերացման, բայց նշեմ, որ այս հումանիտար աղետը կամ ճգնաժամը այնպես չէ, որ միայն Արցախի Հանրապետությունում է։ Իհարկե ադրբեջանական բնակչությունն էլ բնականաբար իրենց իշխանությունների ու զինված ուժերի երեսից, այսպես ասեմ, բախվում են բազմաթիվ զրկանքների, քանի որ ամեն դեպքում սահմանամերձ հատվածներում ռազմական գործողություններ են տեղի ունենում, ամեն դեպքում ադրբեջանական զինված ուժերը իրենց քաղաքացիական բնակչությանը հաճախակի օգտագործում են որպես վահան, ինչը հանգեցնում է նաև որոշակի գործողությունների ու երբեմն լինում է, որ քաղաքացիական բնակչության շրջանում էլ որոշակի կորուստներ են լինում, բայց ինքնին արդեն զինված բախումները ու հակամարտությունը վտանգ է ցանկացած վայրի քաղաքացիական բնակչության համար։ Ուստի հենց ադրբեջանական կողմի շահերից էլ է բխում եւ կարծում եմ իրեն ժողովրդն էլ է ուզում խաղաղություն, որպեսզի կարողանանք խաղաղ իրավիճակում մեր հումանիտար կարիքները բավարարել եւ քաղաքական երկխոսությամբ հասկանալ, թե արդյոք հնարավոր է այս հակամարտությունը լուծել, թե ոչ։ Իսկ այդտեղ բժշկական սպասարկման կամ ծառայությունների մասով ինչ խնդիրների են բախվում մեր հայրենակիցները, նկատի ունեմ քաղաքացիական բնակչությունը։ Ընդհանուր առմամբ առողջապահական համակարգը սպասարկում է, բայց դա նշանակում է, որ սպասարկում է գլխավորապես արտակարգ իրավիճակներում ու արտակարգ դեպքերը, սակայն սովորական ռեժիմով մարդկանց սովորական խնդիրները արդեն երկրորդային պլան են մղվում։ Դա կարող է լինել վիրահատություն պլանային, կարող է լինել ընթացիկ ինչ-որ բուժում, ստացիոնար կամ ոչ ստացիոնար, որոշակի դեղորայքի մատակարարում եւ այլն։ Մենք արդեն որոշակի ահազանգեր ունենք, որ երբեմն այստեղ որոշ դժվարություններ, խզումներ լինում են, սակայն ըստ կարիքի մենք էլ միջամտում ենք, առողջապահության նախարարությունն էլ համապատասխան սպասարկումը իրականացնում է, բայց հասկանալի է, որ պատերազմական իրավիճակում այն էլ այսպիսի ինտենսիվությամբ ու խտությամբ եւ դրան գումարած կորոնավիրուսի համավարակի պայմաններում երկրորդային պլան է մղվում մնացած պլանային խնդիրները առողջապահական, եւ ավելին ասեմ, որ նույնիսկ նախքան պատերազմի մեկնարկը արդեն այդպես էր, քանի որ առողջապահական համակարգը գլխավորապես սպասարկում էր կորոնավիրուսին։ Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած պատերազմի շրջանակում միջազգային ահաբեկչության փաստերով Հայաստանի Հանրապետության զինվորական կենտրոնական դատախազությունում հարուցվել է քրեական գործ։ Ահաբեկիչների ներգրավվածության, ռազմական գործողություններում նրանց ակտիվ դերակատարության մասով ինչ աշխատանքներ կան ձեր կողմից։
Աշխատանքները ավելի շատ բաց աղբյուրների հիման վրա են կատարվում եւ մեր զեկույցներում անդրադառնում ենք նաեւ ահաբեկիչների ներգրավմանը որպես մարդու իրավունքների պաշտպանության նկատմամբ լրջագույն սպառնալիք սակայն դրանից ավելին այս պահին դեռեւս չեն կարողանում կատարել փաստական տեսանկյունից քանի որ մենք հատուկ տվյալների դեռեւս չենք տիրապետում բաց աղբյուրներից եղած տեղեկատվությունը առնվազն այս պահին բավարար է բայց ես իմ հարցազրույցներում եւ նաեւ զեկույցներում ու նամակներում անընդհատ բարձրացնում եմ նաեւ այս վտանգը քանի որ ահաբեկիչների ներգրավումը սպառնում է ոչ միայն մեզ գոյաբանական տեսանկյունից հաշվի առնելով նրանց ահաբեկչական ու ցեղասպանական բացասական փորձառությունը այն նաև սպառնում է ողջ տարածաշրջանի խաղաղության ու անվտանգության հետևաբար տարածաշրջանի անվտանգության ու կայունությամբ հետաքրքրված բոլոր ուժերը պետք է այս ուղղությամբ աշխատեն եւ կանխարգելիչ աշխատանք կատարեն եւ նաեւ պատժիչ աշխատանք քանի որ ահաբեկիչների ներգրավումը ակնհայտորեն երկու պետությունների իշխանությունների կողմից է կատարվել Թուրքիայի եւ Ադրբեջանի եւ այս իշխանությունները պետք է համապատասխան պատասխանատվություն կրեն իրենց կատարած հանցագործությունների համար նաեւ այս առումով Շնորհակալ եմ պարոն Բեկլարյան զրույցի համար հաջողություն եմ աղթում ձեզ դժվարին աշխատանքում խաղաղություն բոլորիս Ուղիղ տեսակապով զրուցում էինք Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեկլարյանի հետ շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջինի հետ